Շատ մեծ տպավորություններ, շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, որ հայ եմ, որ ունեմ այս բանակը։ Հուսով եմ հետագայում ավելի մեծ աճ կունենանք։ Իսկ նոր զինատեսակների մասին ինչ կասեք, հայկական ԱԹՍ-ներ կային։ Իրականում տեսակները չգիտեմ, բայց շատ ուրախ եմ, որ ունենք մեր հայկականը, ունենք արտադրանք ու թույլատրված է, որ այդ արտադրանքը շարունակվի։ Պարզապես հպարտանալու է։ Եթե համեմատենք նախկինում, օրինակ 10 տարի առաջ մեր բանակը, տեսա՞ք բարեփոխումներ։ Իհարկե բարեփոխումները շատ էր, ճիշտ է, մի քիչ լավ չէին երևում, բայց տեղյակ եմ, որ բարեփոխումներ շատ են եղել ու միայն հպարտ եմ մեր հզոր բանակով, մեր ուժեղ բանակով, անկախ ամեն ինչից մենք մեր բանակի թիկունքում ենք, մենք մեր բանակի կողքին ենք, ցանկացած պահի պատրաստ ենք ցանկացած հարցով աջակցել, ինչով որ կկարողանանք, ու ես հպարտ եմ, որ ունենք նման բանակ, ով գնում է դեպի առաջ։